Նյուզլայնի տղավարում այսօր հյուրընկալել ենք Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի վանաձորի գրասենյակի ղեկավար Արթուր Սակունցին, բարի ձեզ։ Բարի ձեզ։ Պարոն Սակունց, ձեր կազմակերպությունը ինչով է զբաղվում Հայաստանում։ Մեր կազմակերպությունը զբաղվում է մարդու իրավունքների պաշտպանությամբ։ Հիմնական քարճ հակիրճ։ Այսինքն իրավապաշտպան կազմակերպություն է։ Դա կոչվում է մարդու իրավունքների պաշտպանությամբ զբաղվող կազմակերպությունը։ Նրա գործունեությունը անվանում է իրավապաշտպան։ Ումից եք պաշտպանում մարդու իրավունքները։ Մարդու իրավունքները պաշտպանում ենք իշխանության ոտնձգություններից, իշխանության մարմինների ապօրինի գործողությունից, որովհետև մարդու իրավունքի հասկացողությունը գոյություն ունի իշխանություն անհատ հարաբերությունների դաշտում, և հենց այդ նպատակով է, որ Երկրորդ համաշխարհային պատերազմից հետո ընդունվեց մարդու իրավունքների համընդհանուր հռչակագիրը, որը ոչ թե ինչ-որ մի պայծառատեսության արդյունք էր, այլ դա նախորդած ժամանակաընթացքում իրադարձությունների վերլուծության արդյունք, որ առաջին հենց նացիստական Գերմանիայի օրինակի վրա դա ձևակերպվեց, որ չի կարելի անտեսել իշխանության կողմից չարաշահումները, մեկ, և պետք է անպայման համապատասխան մեխանիզմ և համապատասխան իրավական ընթացակարգեր, որպեսի մարդը, անհատը, իշխանության հետ հարաբերվելու ժամանակ ունենա այդ պաշտպանության հնարավորությունը։ Սա մեկ, այսինքն մարդու իրավունքի պաշտպանը հանդիսանում է այն վահանը, որը անձը պաշտպանվում է իշխանության ոտնձգությունից։ Երկրորդ, որ կապ չունի, թե ժողովրդավարական է, թե ոչ ժողովրդավարական։ Խնդիրը կարելի է նանում, որ բոլոր իշխանություններին է հատուկ չարաշահելու այդ տրված լիազորությունը, և դա համար պետք է լինի համընդհանուր։ Եվ կապ չունի, թե դա միայն նացիստական Գերմանիա, թե Ամերիկայի Միացյալ Նահանգներ, թե Հարավաֆրիկյան Հանրապետություն։ Հաջորդը, որ եթե մի երկրում իրավունքը խախտվում է, մարդու իրավունքը, ապա դա չի կարող համարվել միայն տվյալ երկրի ներքին խնդիր։ Եվ դա նույնպես, որովհետև նացիստական Գերմանիայում, երբ որ սկսեցին հետապնդումները քաղաքական այլախոհների նկատմամբ, կոմունիստների, այնուհետև հարմիությունների, նաև ըստ էթնիկ պատկանելության հրեաների նկատմամբ, այն ժամանակվա մշակույթի, քաղաքական և քաղաքակրթական մշակույթի շրջանակները մտածում են, որ դա միայն Գերմանիայի ներքին խնդիրն է, բայց հետագա իրադարձությունը ցույց տվեցին, որ եթե կա մի համակարգ, որը տվյալ երկրում խախտում է իրավունքը, ապա նա սկսում է վտանգավոր դառնալ և սպառնալիք հանդիսանալ նաև հարևան երկրների հետ։ Այսինքն, սա մյուս եզակացությունը, որ այդ իրավունքների համընդհանրությունը վերաբերում է ոչ միայն անհատներին տվյալ երկրի ներսում, այլ նաև վերաբերում է բոլոր անհատներին, անկախ նրանից, թե դա տվյալ երկրում է, թե մյուս։ Եվ չի կարող մարդու իրավունքը վերջին հաշվում, ինչպես ես հասկացա, այսինքն միջազգային կազմակերպությունները որոշեցին, որ դա շատ միջազգային կազմակերպության ներողություն չէ, ոչ թե միջազգային կազմակերպությունը, այլ երկրները, որտեղ միավորած ազգերի կազմակերպությունը հիմնադրվեց հաղթող պետությունների նախաձեռնությամբ և բոլոր մնացած պետությունների մասնակցությամբ։ Պետություններն են այդ հռչակագիրը ընդունել։ Եվ մի կարևոր հանգամանք էլ երրորդը, որ նույնիսկ եթե ես որպես անձ հրաժարվեմ իմ իրավունքներից, գրավոր կամ նոտարական վավերացմամբ, դա չի նշանակում, որ ես այդ իրավունքներից դադարում եմ ունենալ, հա, կամ դադարում եմ այդ իրավունքները, ինձ համար դադարում են այդ իրավունքները, այսինքն այստեղ նշվում է կարևոր մյուս հանգամանքը, որ իրավունքները անկախտելի են և բնորոշ են յուրաքանչյուր անհատին ծնված պահից։ Սրանք են այն հիմնական մոտեցումները, որոնք դրվեցին նոր աշխարակարգի հիմքում որպես հռչակագրային դրույթ, որը փարոսն է, ուղենիշն է, որի հիման վրա գնահատվում են իրավիճակները և անելիքները, ինչ անել, որպեսզի այդ իրավիճակները փոխվեն։ Դուք դրսից ֆինանսավորվում եք։
Բնականաբար առաջը միայն դրսից։ Դրսից ֆինանսավորում, դրսից ձեզ ֆինանսավորում են, որպեսզի դուք Հայաստանում պաշտպանեք մարդու իրավունքները։ Այո։ Իսպիսի օրինակ բերեմ, օրինակ, այս վերջին դեպքերը ազատության հրապարակում, երբ որ մի քանի ակտիվիստներ ամանորի գիշերը որոշեցին առանձնակի դաժանությամբ Եղևնին տոնածառ տեղադրել ազատության հրապարակում, քաջ ոստիկաններն էլ ուրեմն վնասազերծեցին։ Դա հիմա տեսեք ինչ է ստացվում։ Ոստիկանությունը ֆինանսավորվում է պետությունից, գնում ակտիվիստերին ձերբակալում է, դուք ֆինանսավորվում եք դրսից, պաշտպանում եք այդ մարդկանց իրավունքները, այսինքն չեն ֆինանսավորվում միայն ակտիվիստները, նրանք, դուք ինչ ձևով եք պաշտպանում այդ մարդկանց իրավունքները, ես ուզում եմ հասկանալ, քանի հոգու իրավունք եք պաշտպանել Հայաստանում։ Ուրեմն, եկեք սկզբից, որտեղ երբ որ մենք հասկացություն ենք կիրառում, ինքը ընկալման տեսակետից կարող է, հա, ոչ համարժեք արտահայտի բովանդակությունը։ Եթե խոսում ենք դրսից ֆինանսավորման մասին, այդ ձևակերպման մեջ կարծես թե յուրային եւ օտար այդ կարծես թե բացասական բան կա, բայց ես ուզում եմ հենց այս մասին խոսենք։ Հասկացությունը հենց նույն աշխարհակարգի, հա, որ քիչ առաջ նշեցի համընդհանրության տեսակետից, չի տարբերակում դուրս ու ներսը։ Եվ ընդհանրապես մարդկային քաղաքակրթության զարգացման օրինաչափությունը, որպես փաստ, որպես երևույթ, ինքը ընթացել է մտքերի, ապրանքների, ֆինանսների ազատ տեղաշարժմամբ։ Այնտեղ, որտեղ եղել են սահմանափակումներ, դա այդտեղ մահացել է քաղաքակրթությունը, որպես այդպիսին լճացել։ Բայց հենց նույն Հայաստանի կամ հայերի օրինակով, չէ, վաճառականությունը, ապրանքները, ֆինանսները, այսինքն այդ տեսակետից հասկացություն դուրս ու ներս շատ տեղին չի, հատկապես ներկա ժամանակական ընթացքում, որտեղ դու ասես իմ տեղեկատվությունը մյուս տեղը, մենք օգտագործում ենք գիտության նվաճումներ, մենք օգտագործում ենք տարբեր հասարակական, բնական գիտությունների տնտեսական, ուրեմն հզորություններ վերջին հաշվով, հա, չկա այդպիսի բնատնտեսության վիճակ, պայմանական ասեմ, եւ դրա համար հետագա մոտեցումները եւ հատկապես 1975 թվականին կնքված Եվրոպայի անվտանգության եւ համագործակցության խարտիան, ի դեպ, որը կնքվեց սոցիալիստական եւ այսպես կոչված կապիտալիստական, բայց արևմտյան ժողովրդավարության երկրների եւ սովետական այդ ավտորիտար եւ բռնապետական համակարգերի միջև, իմաստը դա էր, որ փոխադարձ պետք է հարգվեն իրավունքները, մարդկանց ազատ տեղաշարժման իրավունքը, այդ թվում նաեւ ֆինանսների տեսակետից, չէ՞, առևտուր են անում առնու ասեն։ Եվ միաժամանակ մշակվեցին, հատկապես զարգացան 90-ական թվականներին, արդեն խորհրդային միության քայքայումից հետո, որ քաղաքացիական հասարակության զարգացման խնդիրը դառնում է եվրոպական, տվյալ դեպքում տարածաշրջանային կառույցների հիմնական խնդիրներից մեկը, այդ թվում նաև ֆինանսական ապահովման տեսակետից։ Այսինքն չպետք է արգելվեն, ավելին պետք է խրախուսվեն ֆինանսական հոսքերը ոչ միայն պետության մակարդակներով, այլ նաև քաղաքացիական հասարակության մակարդակներով, որտեղ դա է քաղաքակրթական զարգացման կարևոր երաշխիքներից մեկը, ուղություններից մեկը։ Այսինքն չպետք է լինի միայն վալյուտային օպերացիաների կատարման մենաշնորը լինի հատուկ ինչ-որ էլիտար խմբերի իրավունքը, հա, որ հատուկ կտրոններով միայն իրենք կարող են։ Եվ այս տեսակետից իհարկե, ինչպես պետությունն է վերցնում վարկեր, դրամաշնորներ, նույն ոստիկանությունը ձեր նշած, ինքն էլ է դրամաշնորային ծրագրերի շնորհիվ իր համակարգը շատ ավելի, հարցը մեծ ու փոքր չի, հարցը կայանում է նրանում, որ գիտեք, արևմտյան ժողովրդավարությունը իր վրա վերցրեց նաև շատ կարևոր առաքելություն՝ աչակցելու նորանկախ հետ խորհրդային, հետ սոցիալիստական երկրներին նրանց ինստիտուցիոնալ զարգացման համար, ժողովրդավարական ժողովրդավարացման տեսակետից։ Եվ որպես օրինակներ կարող ենք նշել հենց նույն Լեհաստանը, որը փայլուն օրինակն է, ինչպես հիվանդ օրգանիզմը, որը պետք է ներարկվի որոշակի գլյուկոզա կամ սննդարար
նյութեր, որպեսզի նա կարողանա ոտքի կանգնել եւ ինքնուրույն սկսի։ Այնպես էլ մեր նման երկրները ցավոք սրտի իհարկե մեր հիվանդությունը շատ քրոնիկ եւ երկար է տևում եւ դրա համար զարմանալիորեն կարծես հիվանդը դիմադրում է իրեն օգնողներին, հա, եւ փորձում է միայն փորձում է մանիպուլյացվել եւ տրանսֆորմացիա է ենթարկում բոլորին այլ օրգանիզմի ուսում դառնալ։ Այո, եւ այդ տեսակետից բացարձակապես դուրս եւ ներս հասկացություն չկա, բայց մի կարեւոր հանգամանք նշեմ, որ մեր որպես իրավապաշտպան կազմակերպության կոնկրետ, հա, նպատակներից մեկը հենց ունենալ այնպիսի մի պետություն, որ պետության բյուջեից ինքը ֆինանսավորվի, կամ ոչ թե պետության բյուջեից, ապա առնվազն իր ներսում այնպիսի մոտեցումներ մշակվեն, որ ֆինանսական աղբյուրները քաղաքացիական հասարակության ինստիտուտների գործնեության համար տեղի բիզնեսմենները, գործարարները, հիմնադրամները, հա, նրանք սնուցեն։ Ինչի համար, որտեղ դա դառնա կենսա, դա ընկալվի, հասկացվի, որ դա կենսական նշանակություն ունի, որտեղ այդ ճանապարհով գնացել հենց արևմտյան ժողովրդավարությունը, երբ որ իր բիզնեսմենը մտածել է, որ իր համար ապրանքների իրացնողները պաշտպանված լինեն, իր աշխատողները գերագետ լինեն իրավական եւ տեսակետից, տնտեսապես կայուն լինեն եւ զարգացող լինեն, հա, սա շատ կարևոր ուրեմն զարգացման երաշխիքներից մեկն է։ Մեր մոտ ցավոք սրտի մենք ունենք դեֆորմացված վիճակ։ Երբ որ առաջին հայացքից թվում է քաղաքացիական հասարակության ինստիտուտները, մեկ հատկապես իրավապաշտպանը, պետությունը մյուս կողմից, հա, ստանում են այդ միջազգային այդ ներդրումները, սնուցումները, որ առողջանան, բայց ցավոք սրտի հանրության մեծ մասը, զգալի մասը, քաղ ծառայողներ, պետական ծառայողներ, միջին եւ փոքր բիզնես, սովորական ուսանողներ եւ այլն, կարծես է զուրկ են մնում առաջին հայացքից։ Բայց եթե ուշադիր նայենք միջազգային ներդրումները, ապա պետք է ձեզ վստահեցնեմ, որ նույն եվրոպական կառույցները բավական լուրջ ներդրումներ կատարում են ինֆրաստրուկտուրայի մեջ, թե բիզնեսի մեջ, թե գյուղատնտեսության մեջ, թե կոմունիկացիաների մեջ, հա։ Այս այնպես չի, որ հատվածային է մոտեցումը նույն կոռուպցիայի դեմ պայքարի նպատակով, հա, այսինքն կարծես թե այն բնագավառները, որպիսին իշխանությունն է, ոստիկանությունն է, փոքր եւ միջին բիզնեսը, կրթական համակարգի դեպ, առողջապահական համակարգը, որտեղ օպտիմալացման նպատակով նույն համաշխարհային բանկից բավական մեծ չափով գումարներ, այդ թվում նաև դրամաշնորհներ, ոչ միայն վարկավորման մասին խոսքը, դա աչքից չի զառնում, ինչի համար, որովհետև այդ բնագավառների ֆինանսների տիրապետողը, իրացնողը հանդիսանում են իշխանությունները, իսկ մենք գիտենք, որ այդ իրացման հետ կապված բավական լուրջ կոռուպցիոն ռիսկեր կան, հա, եւ կարծես թե մեզ թիրախավորելով նպատակ են հետապնդում, որ մենք էլ նույն կոռուպցիոն մեխանիզմների մեջ ընդգրկվենք այդ ֆինանսների իրացման կամ կառավարման տեսակետից, համահարթեցնեն։ Ես փորձեմ բացատրել ինչու է այդպես իմ կարծիքով, որովհետև գիտեք, իրավապաշտպան կազմակերպություն, ոչ միայն ձեր, այլ եւ մյուս իրավապաշտպան կազմակերպությունները գործունեության երկու ձև ունեն, կամ կոնկրետ մարդկանց իրավունքներն են պաշտպանում, կամ արձանագրում են մարդու իրավունքների խախտման բոլոր դեպքերը եւ զեկույցներ են հղում իրենց գլխավոր գրասենյակ, որոնց այդ միջազգային կառույցներին, որոնք հետո դրանք օգտագործում են Հայաստանի իշխանությունի նկատմամբ ինչ որ ճնշումներ իրականացնելու համար։ Քանի որ ստացվում է, որ ձեր գործունեությունը կարող է վնասել Հայաստանի իշխանություններին, ոչ թե Հայաստանին, այլ իշխանություններին, դրա համար բնականաբար թշնամանք կա ձեր նկատմամբ։ Բայց տեսեք, օրինակ այ վերջերս միջազգային կառույցները մի քանի կոշտ հայտարարություններ արեցին, բայց իշխող կուսակցության մեջ գտնվեցին հայրենասեր մարդիկ, ովքեր նրանց բոլորի պորտը տեղը դրեցին, ասացին չափու սահման ճանաչեք եւ այլ եւ այլ, գիտեք։ Այսինքն այդ արճակատումը միշտ կա։ Ես ուզում եմ մի քիչ այս թեմայի մասին խոսենք, որտեղ ձեր գործունեությունը այնուամենայնիվ Հայաստանին օգնում է, թե օգնում է Հայաստանի վրա ճնշումներ գործադրելուն։ Ուրեմն, քանի որ նախորդ հարցի մեջ կար կոմպոնենտ, որոնց վերաբերում է նաև այս հարցին, ես այն կոմպոնենտի մասին եմ պատասխանել, որպեսզի տպավորություն չստեղծվի, որ խուսափում եմ
թե մենք կոնկրետ մարդկանց իրավունքների պաշտպանության զբաղվում ենք, թե ոչ, այո։ Միջինը տարեկան առնվազն 700 քաղաքացի շատ չէ, 700 քաղաքացի 650-700 դիմում են իրավական խորհրդատվության։ Իդեպ, այդ 700 քաղաքացիների իրավական խորհրդատվությունը անվճար է, այսինքն մենք առնվազն 700 քաղաքացու, երբ որ տալիս ես, տրամադրում ես իրավական խորհրդատվություն, դա կարող եք վերագնահատել փաստաբանական խորհրդատվության հետ, որը գումար արժե, եւ ինչքան սոցիալական ներդրում է կատարվում, հա, սա ուղղակի եթե նման կերպ մտածողների համար, չնայած մեզ համար իրավունքի պաշտպանությունը գումարային արտահայտություն չունի, բայց զարմանալիորեն պաշտպանված իրավունքը դա նշանակում է, որ այնպիսի մեխանիզմ է, որը չի խախտում, ավելին նաև խախտված իրավունքի վերականգնման մեխանիզմը, դրանք այն երևույթներն են, այն համակարգերն են, որոնք ես ուղղակի բովանդակային ասեմ, օդը կամ որակյալ հասկացողությունը նյութականացնում են և զարգացնում, որովհետև երբ որ դու իրավունքը չես խախտում, դա նշանակում է, ապահովում ես, որ անձը ազատ արտահայտվի և ստեղծագործական միտքը զարգանա։ Եթե խախտված իրավունքը վերականգնես, դա նշանակում է վստահությունն ամեծանում քո ինստիտուտների նկատմամբ, որ ճիշտ է, ինչ որտեղ չարաշահում է եղել, ինչ որ խախտում, բայց նաև հնարավոր է խախտված իրավունքը վերականգնել։ Իդեպ, ասեմ, որ հենց այստեղ է հիմնական տարբերությունը մեր նման երկրների և իրավական պետությունների, որ ոչ թե այնտեղ իրավունքները չեն խախտվում, և շատ դեպքերում, այսպես ասած, կոպիտ ասած, մեր աչքն են, հա, մտցնում, թե բա այնտեղ են խախտվում։ Խնդիրն այն չէ, որ այնտեղ խախտվում, չի խախտվում, խախտվում է, բայց այնտեղ կա մեխանիզմ, որտեղ խախտված իրավունքը հնարավոր է վերականգնել։ Մեր մոտ խախտված իրավունքը մնում է չվերականգնված, ավելին նաև շարունակական բնույթ ունեն այդ խախտումները, իսկ դա նյութական և ֆինանսական տեսակետից մեծ կորուստներ է ունենում, ինչի համար, որովհետև նախ մարդկային կորուստներ, որովհետև դու ավելի շատ ծախսում ես քրեակատողական հիմնարկում մարդուն պահելով, քան այդ մարդը կարող էր ստեղծել, արարեր, երկրորդը վստահությունը ինքը կորցնելով դու քո արդյունավետությունն ես կորցնում, կառավարման արդյունավետությունը, որովհետև քո որոշումների իրականացման, իսկ որոշումները վերաբերում են ինչ որ խնդիրներ լուծելուն, հա, թե դատարանի կլինի, թե մարզպետին կլինի, թե քաղաքապետի, թե ազգային ժողովի օրենքի, դրանք այդ որոշումների արդյունավետությունը կտրկունքնում է, երբ որ այդ որոշումները, որ վերաբերվում են, նրանք վստահություն չունեն այդ որոշումների նկատմամբ, հետևաբար ավելին այդ որոշումները, երբ որ խմբային շահերի ծառայելու տեսակետին ընդունվում, դուրս է գալիս, որ փոքր խմբի շահերի բավարարման առումով մեծ խմբի շահերը կամ իրավունքները խախտված են մնում, սահմանափակված են մնում, այսինքն իսկ ստեղծագործական ռեսուրսները ոչ թե իշխանության մեջ են գտնվում, ստեղծագործական ռեսուրսները գտնվում հանրության մեջ, որը պետք է և նոր գաղափարների, և նոր ծրագրերի, և նոր նոու-հաու, հա, այդ որ ասում են, դրա միջոցով զարգացնի նոր ապրանքների, նոր մշակումների, նոր նկարների, նոր գիտական, տեխնոլոգիական, հա, նվաճումների կամ արդյունքների միջոցով, դա է զարգացման։ Հիմա մեզ մեղադրում են, ասում են, բա դուք ինչի համար եք այդ ամենը բարձրացնում։ Ինքը ի սկզբանե էլի կեղծված մոտեցում է, ինչի համար, որտեվ եթե պետությունը, նախ առաջորդին Հայաստանի Հանրապետություն չի կարող չէ մեկուսի գոյություն ունենալ, ինքը անդամագրվում է Միավորված Ազգերի կազմակերպության, այսինքն միջազգային այն կառույցներին, որը հանդիսանում են գլոբալ, ասենք ասենք, աշխարհի խնդիրների կարգավորման իրավական մեխանիզմները, այդտեղ պարտավորությունների մասին չէ, ինքը չի կարող չմտնի, ինքը հույսային և իհարկե չէ, հիմա տեսեք, այդ պարտավորությունների իմաստը կայանում է նրանում, որ ինքը պետք է պահպանի նույն խաղի կանոնները, այսինքն ներդրողը, քաղամարդը, որը զուտ հանգստանալու համար է, իր համար պետք է լինի կանխատեսելի, որ այս երկրագնդի այս մի հատվածում, որը կոչվում է Հայաստանի Հանրապետություն, դատարան կա, իրավունքի պաշտպանության ապահովվածություն կա, չէ,
Այսինքն, եւ Հայաստանը սա հյու, ես պարտավորություն եմ վերցնում, որ խաղի կանոնները, ոչ որ երթևեկության կանոնները։ Դուք պատկերացնու եք մի երկրում երթևեկության մեկ այլ կանոններ լինեն, մեկ այլ երկրում։ Միակ երկու բան կատարելություն կա՝ անգլիական, ճապոնական, հա, եւ ընդհանրապես, հա, աչակով, բայց դրանք ըստ էության աչ ու ձախնա միայն փոխված, բայց ինքը մոտեցումը կարմիր դեղին կանաչ նույնն է։ Եվ երթե, այսինքն ըստ էության կանխատեսելիության մասին է խոսքը։ Երբ որ մենք ասում ենք, որ հարգելիս, երբ որ դու անդամագրվել ես եւ սահմանել ես, որ քո երկրի քաղաքացիների նկատմամբ խաղի կանոնները լինելու են այնպես, ինչպես ընդունված է քաղաքակիրթ աշխարհում կամ ընդունված է այդ նույն միջազգային կառույցներում, եւ դու խախտում ես, դա նաեւ ահազանգում են, որ մյուս պետություններ իմացեք, որ այստեղ խաղի կանոնների խախտումներ կան։ Բայց Հայաստանի Հանրապետությունը, երբ որ անդամագրվել է, այդ միաժամանակ ընդունել է նաեւ մյուս խաղի կանոնը, որ այդ ինչ կողմից, իշխանության կողմից խաղի կանոնների վիճակի վերաբերյալ ոչ միայն իր զեկույցներն են ներկայացվելու, այլ նաև հասարակական կազմակերպությունների։ Այսինքն, դա ոչ թե ինքնասլա, թե չէ, մենք թաքուն ենք, մենք ոչ թե թաքուն ենք ներկայացնում։ Մեր ներկայացած զեկույցների իրավասությունը, օրինականությունը ընդունել է պետությունը անդամագրվելու այդ կառույցներին։ Այսինքն դա միասին է, որովհետև չի կարա պետությունը հատվածաբար ընդունվի։ Պետությունը, երբ որ անդամագրվում է, դա ընդունվում է ինքը պետության մեջ, մտնում է ոչ միայն իշխանություն, այլ նաև քաղաքացիական հասարակություն, նաև բիզնես ներկայացություն, նաև բոլոր այն օղակները, որոնք միասին կազմում են ուրեմն պետություն, դատական համակարգը, օմբուդսմենը, չէ՞, մենք ամեն մի ինստիտուտ, դրա մարկա օմբուդսմենների միություն, դրա մարկա դատական, ասենք թե իշխանության ներկայացուցիչների ինչ-որ խորհուրդ եւ այլն։ Եվ այդ տեսակետից մենք կատարում ենք այն առաքելությունը, որ պետությունը որպես պարտավորություն ճանաչել է։ Հիմա այդտեղից հետո գալիս է մյուս հարցը։ Բայց ինչու են նման գնահատականներ տալիս։ Գնահատականներ տալիս են այն պատճառով, որպեսզի իրենց պարտավորությունների որպես ակումբի անդամ չկատարման վերաբերյալ ինֆորմացիան չգնա։ Դա դուրս չի գալիս բնականաբար ցանկացած իշխանությանը, ի դեպ ասեմ։ Մի մտածեք, որ ասենք թե նույն Ամերիկայի Միացյալ Նահանգների համար հաճելի է Human Rights Watch-ի գնահատականը։ Human Rights Watch-ը դա ամերիկյան իրավապաշտպան կազմակերպություն, ի դեպ շատ կարևոր մի հանգամանք Human Rights Watch-ան եզակի կազմակերպություններից, այդ թվում նաև Amnesty International-ը, որոնք բացարձակապես որպես սկզբունք պետական որևիցե կոպեկ մի դոլար կամ ֆունտներ չեն վերցնում։ Հա, սա էլ սկզբունք է։ Մեզ համար, նաև մյուս սկզբունքն է, որ մենք չենք կարող թույլ տալ մեզ ֆինանսավորվել քրեական ծագում ունեցող գումարներից։ Այդ հանգամանքում ցավոք սրտի Հայաստանում, երբ որ բիզնեսը ըստ էության մեծ առումով քրեական ռիսկեր ունի իր մեջ, ոչ պատշաճ հարկային պարտավորությունների, կոռուպցիայի եւ այլն, նույնիսկ եթե մեզ առաջարկեն էլ, մենք կհրաժարվենք, ես ձեզ վստահեցնում եմ։ Բայց դա այն ռեսուրսներն է, որը մաքուր իրենց ծագումով, այսպես կոչվում, դա օրինակի համար Նորվեգիական Հելսինկյան կոմիտեն, ասենք թե բացահասարակության ինստիտուտի հիմնադրամներ, հա, Նիդերլանդների կառավարությունն է որոշակի հիմնադրամների միջոցով, այսինքն մեր գործընկեր կազմակերպությունների միջոցով համատեղ ծրագրեր ենք մշակում, ներկայացնում եւ ընդ որում հետաքրքիր ինչն է, որ այս վերջի ժամանակները, սա շատ պետք է արձանագրենք, ցավոք սրտի հարավային Կովկասում, մեր տարածաշրջանում Հայաստանի նկատմամբ որոշակի վերջին 2-3 տարվա ընթացքում ուշադրությունը, հետաքրքրությունը նվազեց։ Եվ դա պայմանավորված էր իհարկե հետևյալ մի հանգամանքով, որ իշխանությունները իրենց պարտավորությունները պատշաճ չէին կատարում։ Միանշանակ սա։ Մյուս կողմից էլ ասում եմ, դե լավ, եթե չեք կատարում պարտավորություն, բայց եթե դուք չեք ուզում կոպիտ ասած, այդ դեպքում մենք ի՞նչ նպատակով ձեզ ֆինանսավորենք, հա։ Եվ դա կարծում եմ, որ ոչ ճիշտ որոշում էր։ Չնայած հիմա փոքրինչ փոխում էի վիճակը, որովհետև հասկացան, որ նույնիսկ Հայաստանի նման, թվում եթե փոքր պետությունը երկրագնդի վրա, այնուամենայնիվ իր նշանակությունը ունի։ Չի կարելի անտեսել միտեղ, թե գուզ մի տարածքում մարդու իրավունքների, ժողովրդավարության հետ կապված խնդիրները, որովհետև դրանք արդեն գլոբալ աշխարհի տրամաբանության մեջ, թվում է, թե ինքը
կարող է մի կաթիլ է ամբողջ օվկիանոսի մեջ, բայց մարդկային հասարակության մեջ այդ ֆիզիկական չափումները բովանդական նշանակություն չունեն, որովհետև մարդիկ սուբյեկտներ են, որոնք իրենց գաղափարներով, իրենց վարքագծով շատ ավելի մեծ ազդեցություն ունեն, քան թե մի կաթիլ կաթիլը ամբողջ օվկիանոսի մեջ։ Այնպես որ սկսել են որոշակի փոխել, եւ այդ վերջին հայտարարությունները դրանով էր պայմանավորված, ի դեպ, առաջին անգամ բավական հստակ դրվեց պահանջը։ Եվ իհարկե մենք կարող ենք արձանագրել, որ երկարատև մեր ջանքերը այնուամենայնիվ ընկալելի դարձան։ Երբ որ ՄԱԿ-ի մարդու իրավունքների կոմիտեն արձանագրում է հերթական անգամ անցած տարի, որ Հայաստանի իշխանությունները հանձինս հատուկ քննչական ծառայության քննություն, որ արդյունավետ և պատշաճ քննություն չեն իրականացնում մարտի 1-ի հանցագործության ուղղությամբ, դա իհարկե մենք ենք ներկայացնում և մենք հետամուտ ենք լինելու։ Ժամանակի տեսակետից թվում է, թե ձգվում է, բայց այլ տարբերակ չկա։ Իհարկե իշխանությունը կուզենա, որ այդ հարցը հանվեր, իշխանությունը կուզենա, որ այդ հարցը ընդհանրապես չամրագրվեր մարդու իրավունքների կոմիտեի ՄԱԿ-ի, բայց մենք ոչ միայն դա, այլ նաև ոստիկանության կողմից մարտի 1-ին կատարված ապօրինությունների գործով, հա, այդ հանգամանքով, հիշենք, Ռոբերտ Քոչարյանը մոտ 200 ոստիկաններ անուններ էր տալիս, որոնք բռնության են ենթարկվել, չտեսանք այդ բռնության փաստերը, բայց մարդկանց նկատմամբ ոստիկանության կողմից այդ բռնությունների նույնպես մենք չտեսանք, հա, և այդ պահանջը նույնպես մնում է, և 4 տարին մեկ անգամ պետությունը քաղաքացիական և քաղաքական իրավունքների դաշնագրով վերցված պարտավորությունների շրջանակում զեկույց պետք է ներկայացնի հերթական, և այդ զեկույցին զուգահեռ նաև մենք մեր գործընկերների հետ միասին այլընտրանքային կամ սֆերային զեկույց ենք ներկայացնելու, անունը սֆերային է, բայց դա հրապարակային է, հրապարակում է հենց պետության զեկույցը, այսինքն փառքասում մենք դեռ այդ հնարավորությունը ունենք, նույնիսկ Թուրքմենիայի նման պետությունում էլի այլընտրանքային զեկույցներ են ներկայացում, կապ չունի, այսինքն եկեք գանք այն մի եզակացության, որ ինչքան էլ որ դուրները չգա կամ նման պետության պարտավորությունների ոչ գիտակցման հետևանքով արտահայտություններ հնչ են չափի մեջ մնալու, աչքը հանելու և այլ և այլն, դրանք ընդամենը ոչ միայն ոչ պատշաճ գիտակցման հետևանքով են, ես պետք է ասեմ տարական անգրագիտության հետևանք են, բայց կարծում եմ, որ այն ամենայնիվ որոշ ժամանակ հետո կասեն, որ դա իրենց անձնական կարծիքն էր, խնդիրը ինքը սովորաբար լինում է, ասեն, բայց գիտեք ինչն է այդ արգիր, իշխանություն ունեցող, որոշում կայացնելու լիազորություն ունեցող անձի անձնական կարծիքի ազդեցությունը շատ ավելի մեծ է և հետևաբար պատասխանատվությունը մեծ է, որովհետև իր անձնական կարծիքը կամ քայլերը, գործողությունները վերաբերվում են ոչ թե միայն իր ընտանիքի անդամներին կամ իր ընկերական շրջապատին, այլ հանրությանը, և դա լիազորությունները, երբ որ տիրապետում է այդ լիազորությունները, լիազորությունների ազդեցության ոչ պատշաճ գիտակցումը, սա այն վիճակն է, որը հիմա գոյություն ունի Հայաստանում, և այն մոտեցումն է, այդ մոտեցումը, մոտեցման հետևանքով է մեր մոտ այդ թե աղքատությունը, թե սոցիալական անապահովությունը, թե պրոբլեմները արդարադատության հետ կապված, այսինքն պատասխանատվությունը, վերցված պատասխանատության չկատարել է, ավելի ես մի հետարքիր վերջերս ուրեմն մտքի հանգեցի, որ մենք գործ ունենք ոչ միայն անպատասխանատու մոտեցումների հետ, սա առաջին հայացքից, իրապես պատասխանատվությունից վախեցողների հետ, գիտեք, երբ որ պատասխանատու չես, անպատասխանատու ես քո պարտականությունների կատարման համար, դա մի բան է,
Բայց երբ որ այդ պարտականությունների նկատմամբ անպատասխանատվու վերաբերմունքի հետևանքով կատարում ես հանցագործություններ, այդ հանցագործությունների դիմաց պատասխանատվությունից վախը դարձել է հիմնական ուրեմն մտահոգությունը, որն արտահայտվում է նման արտահայտություններով, նման վերաբերմունքով, այսինքն մենք գործ ունենք վախկոտ իշխանության հետ, որը վախենում է, որ ինքը պատասխանատվություն է կրելու, եւ այնպիսի իշխանության հետ, եւ այդ վախի վախկոտ, այդ պատասխանությունից վախեցող, նույնիսկ եմ կրկնում, դա շատ կարևոր հանգամանք է, ինքը այնպիսի մի տերմիններ օգտագործում, որ նույն ոստիկանությունը, բա տղամարդ չես, ինչ ես վախենում, ընդունի էլի, որ կատարել ես, կամ եւ այդ վախից, որ պետք է պատասխանատվություն կրեն, կամ պատասխանատվության վախից կատարում են այն գործողությունը, որ հիմա տեսնում ենք, դա համար վախենում են տոնածառից, Աշտենին արդեն տոնածառն էլ է վտանգավոր, կենցաղային իրերը, որոնք որպես ապացուցողական նշանակություն իրեր արգրավել են հիմնադիր խորհրդանի անդամների ձերբակալության ժամանակ, եւ հիշում եք, շատ ծառանքի ենթարկվեց ամբողջ սոցիալական ցանցերում, նույնիսկ ամոթ են, հա, ամոթից արդեն էլ չցուցադրեցին, հա, այսինքն անհեթեթությունների գիրկն են ընկնում, միայն թե խուսափեն պատասխանությունից, ինչպես վատ սովորող աշակերտը, որը կարող է պատճառաբանություններ բերել, թե դասի լավ չի պատրաստվում։ Պարոն Սարգսյան, քաղաքականությամբ չեք զբաղվում, բնականաբար զբաղվում եք իրավապաշտպան գործունեությամբ, ձեր կարծիքով օբյեկտիվ եք զբաղվում, բացատրեմ հարցիս իմաստ, այնպիսի տպավորություն կա հասարակության մեջ ինչ-որ հատվածում, որ դուք ակտիվ անունում եք հատկապես այն դեպքերում, երբ ռուսական կամ ԵԱՏՄ թևից ինչ-որ մարդու իրավունքները ոտնահարվում են, բայց երբ արևմտյան կառույցները, եւ օրինակ ԵԽԽՎ-ն հակահայկական բանաձևեր է ընդունում, ինչը վերջերս շատ հաճախակ է, դուք դա չեք նկատում կամ ուշադրություն չեք դարձնում, համենայն դեպս նույն ակտիվությունը չեք ցուցաբերում, այսինքն այնպիսի տպավորություն, որ դուք հստակ ավելի արևմտամետ եք եւ գործում եք Հայաստանի ԵԹՄ-ին անդամակցության դեմ։ Ուրեմն նախ առաջերտին արդեն մեր, եթե դուք 10 տարի առաջ, ասենք թե դիտարկենք եւ հիմա, բնականաբար կազմակերպությունը, որը ես ներկայացնում եմ եւ նաեւ ես իմ գործունեության առումով բոլորին արկետում են գտնվում։ Խոսքը վերաբերում է հետեւյալի մասին, որ մենք հիմա շատ ավելի սերտ համագործակցում միջազգային ասպարեզում, եւ այն իմ նշած մարդու իրավունքների համընդհանրության գաղափարի պրակտիկ մակարդակում, հա, գործնական մակարդակում զբաղվելու հիմա շատ ավելի մեծ հնարավորություններ մենք ունենք, ոչ թե ներգրաված ենք այդ պրոցեսի մեջ, մասնավորապես ԵԱՀԿ-ի անդամ պետությունների քաղաքացիական հասարակության ներկայացնելով ստեղծվել է քաղաքացիական համերաշխություն բլոկը։ Շատ ակտիվ ներգրաված են Կարավելյան գործընկերության քաղաքացիական ֆորումի աշխատանքներում։ Միջազգային տարբեր կառույցներ, այդ թվում Եվրոխորհուրդ, մարդու իրավունքների հանձնակատարի հետ, ուրեմն մարդու իրավունքների կոմիտեն արդեն նշեցի, ՄԱԿ եւ այլն։ Այսինքն գործնեության բովանդակային ընդլայնումը բերել է, որ մենք արդեն մեր գործնեության միջոցով անդրադառնանք, շրջանակում ավելի ճիշտ, անդրադառնանք ոչ միայն մարդու իրավունքների խնդիրներին երկրի ներսում, այլ նաև այն մարտահրավերներին, որոնք եւ այն գործոններին, որոնք իրական նշանակություն ունեն կոնկրետ մեր ոչ միայն երկրի, այլ նաև տարածաշրջանի եւ այն տիրույթում, որտեղ մենք բնակվում ենք։ Ես քիչ առաջ նշեցի այդ մեկուսացվածության անթույլատրելության խնդրին, եւ վերջնաշով Հայաստանի Հանրապետությունն է պաշտոնապես այդ ընդունել, որ ինքը Եվրոպայի խորհրդի անդամ է, որ մենք Եվրոպայի անվտանգության եւ համագործակցության կազմակերպության անդամ պետություն ենք, որ մենք միավորված ազգերի կազմակերպության անդամ ենք, նաեւ սերտորեն փորձում ենք
իհարկե հիմա չկա ցավոք համագործակցենք Եվրոմիության հետ։ Ես պետք է հիշեցնեմ Չերչիլի հայտնի խոսքերը, որ ժողովրդավարությունն էլ իրենից բան չի ներկասում, բայց մարդկությունը դրանից լավ բան չի հնարել։ Այսինքն, եթե մեզ համար գործունեության հիմքում ընկած է մարդկության անկյունների պաշտպանության հարցը, որ դրա նկատմամբ պետության վերաբերմունքը լինի հարգալից և մեխանիզմները արդյունավետ, հզոր իրավունքների պաշտպանության և իրավունքների նկատմամբ հարգանքի տեսակետից, բնականաբար մենք չենք կարող անտեսել այն գործումները, որոնք կարող են նպաստել կամ չնպաստել այդ իրավիճակի, այդ պրոցեսի զարգացմանը։ Եվ այս առումով միանշանակ է, որ չենք կարող անտարբեր լինել այն գործընթացներին, որ տեղի ունենում մասնավորապես Ռուսաստանի Դաշնությունում, Ադրբեջանի Հանրապետությունում, ես հիմա առանձին-առանձին անդրադառնամ դրանց, Ռուսաստանի Դաշնությունը միջամայր, որովհետև դա այն երկիրն է, որը դեռևս ազդեցություն ունի հետխորհրդային տարածաշրջանի անդամ երկրին, և դա մենք համոզվել ենք։ Ազդեցության մեջ, երբ որ գերակայությունը ստանում ռազմական գործոնը, դա մտահոգ չէ, երբ որ գերակայությունն է ստանում էներգետիկ գործոնը, դա մտահոգ չէ, այսինքն ոչ թե տնտեսական, ոչ թե ինստիտուցիոնալ, նկատում եմ պետական ինստիտուտների վարքագծի բովանդակային տեսակետից, հա, քաղաքակրթական նշանակության, որտեղ այնուամենայնիվ եկեք համաձայնվեք, որ դատական, օրինակի համար նույն Հնդկաստանում դատական իշխանության ձևավորման գործում շատ մեծ աղել մեծ Բրիտանիայի ազդեցությունը, բայց Ռուսաստանի Դաշնության կողմից ի՞նչ ազդեցություն մենք կարող ենք ընկալել Հայաստանի դատական իշխանության ձևավորման մեջ, երբ որ նույն Ռուսաստանում ըստ էության սահմանադրական դատարանը որոշում է կայացնում, որ եվրոպական դատարանի որոշումները կնայեն ինչքանով է համապատասխանում երկրի սահմանադրական նորմին կամ օրենսդրությանը, հա, այսինքն նպատակահարմարության բան, այսինքն ինքը հրաժարվում է այն իմ նշած քաղաքակրթական ընդհանուր խաղի կանոններից, որը հայտարարել է, որ ընդունում է, այսինքն նահանջ է, դա մեզ համար իհարկե Ռուսաստանը Եվրոպան շատ լուրջ պրոբլեմ չէ, այդ Ռուսաստանն ու Եվրոպայի պրոբլեմների բովանդակությունը կայանում է քաղաքակրթական արժեքների և կանոնների, հա, նկատմամբ հավատարմությունից, հավատարմություն խնդիրն է, և երբ որ մի կողմը, ռուսական կողմը հրաժարվում է այդ կանոններից, և մեզ էլ, որի հետ մենք համագործակցում ենք, պարտադրում է ըստ էության հրաժարվել կամ ազդեցություն կասեցնում է, մասնավորապես Արևելյան գործընկերության ասոցիացիան համաձայնագրի ստորագրումից հրաժարվելը, մի անձի կողմից ի դեպ, որը դա խոսում է մեր պետական ինստիտուտների խոցելության և մի գիշերվե ընթացքում, հա, դա խոցել, ես դա չեմ կարող դա անտեսեմ, ասեմ, գիտեք ոնց, դե մենք զբաղվում ենք միայն մարդու իրավունքների պաշտպանությամբ, և հիմա այս իշխանությունը ինչ կան և այն, դա կլինի, գիտեք, բանի, մի փոքր արկղի մեջ, հա, այն մրջյունը, որ արդեն պտտվում է կամ, ասենք, սահմանապակ տարածքում, որովհետև նույնիսկ եմ կրկնում, մարդու իրավունքների համընդհանրության բնույթը չի կարող սահմանափակվել ինչ-որ տարածական մի տիրույթում, և մենք գտնում ենք մագնիսական, էլեկտրոմագնիսական, գեոմագնիսական և քաղաքակրթական ինչ-որ մեծ տիրույթում, քանի դեռ մենք դեռևս չենք կայացել որպես միավոր ցավոք սրտի, մենք ուղղակի անունով միավոր ենք որպես ՄԱԿ-ի անդամ պետություն, բայց բովանդակային տեսակետից այնպես դու չես ձևավորվել որպես կառուցվածք ունեցող մի միավոր, որը նաև հստակ իր դիրքորոշումը պահպանի, և ես այդ առումով դրան խոչընդոտող գործոնները թե ներքին են, որի մասին մենք մշտապես ենք խոսում, և միաժամանակ արտաքին են, այսինքն ցավոք սրտի մենք և ներքին և արտաքին գործոնների այնպիսի մի ազդեցության տակ են գտնում, որի մոդելը միահուսված ձևով հանդիսացավ Ավետիսյանի ընտանիքի սպանության գործով դատավարության փաստը։ Այսինքն ես որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի ունեմ երկու մարտահրավեր. իմ իշխանության ոչ ժողովրդավարական և նրա ենթարկվածությունը մեկ այլ ոչ ժողովրդավարական պետության հետ, և այդ երկուսը ծանրաբեծանում է իմ ուսերի վրա։ Ես հիմա
Ստիպված եմ լինելու այդ երկու գործոնները միասին դիտարկել։ Կա մեկ այլ մոտեցում, որ եկեք Ռուսաստանը հանգիստ թողենք, մենակ զբաղենք մեր բանով, բայց կներեք, երբ որ ես տեսնում եմ, որ այս գործոնը, որի հետ ես պետք է զբաղվեմ, նրան անընդհատ աչակցում են մյուս գործոնը, ավելի շատ ազդեցություն ունեն գործոնը, եւ այն կարուսները, որի անդամ է պետությունը, եւ այդ կարուսները ազդեցություն թուլանում այդ գործոնի վրա, ես ինչ անեմ, ես չեմ կարող անտեսել, չէ՞, վերջնաշու։ Եվ այդ առումով կարող են մեզ մեղադրել քաղաքականության մեջ, բայց մենք քաղաքականությամբ չենք զբաղվում իրապես, որովհետև մենք քաղաքական նպատակ այն է, իշխանության լծակներին տիրապետելու միջոցով փոխել իրավիճակը, դա չենք հետապնդում։ Բայց քաղաքական գործոնները, որոնք ազդեցություն ունեն այդ փոփոխության վրա, որոշումների, որակի, քաղաքականությունների վրա, որովհետև մենք պետք է ասենք քաղաքականությունների վրա, Ռուսաստանի Դաշնությունում այլևս դա համարվում է քաղաքական գործունեություն, եւ որ որոշի նախարարության որոշումների մոնիտորինգ անցկացվի, նույնիսկ քրեակատողական հիմնարկներում դիտորդական առաքելությունը այլևս համարվում է քաղաքական գործունեություն։ Խնդիրն այն չէ, թե դա ֆինանսավորվում է, որովհետև արտասահմանյան ագենտ ասացուցը վերաբերում է ֆինանսավորման աղբյուրի տեսակետից, խնդիրն այն է, որ դու քաղաքական գործունեությամբ իրավունք չունես զբաղվելու, իսկ նրանք համարում են քաղաքական գործունեություն այն, որը կոչվում է զուտ մարդու իրավունքների պաշտպանության պարզագույն ինստրումենտներ, հա, գործիքներ։ Դա ազդեցություն չունի մեր վրա, այդ մոտեցումները իհարկե ունի, եւ մենք տեսնում ենք, որ եւ դա համար միջազգային ասպարեզում, ես կներեք մի հատ զուտ անձնական օրինակից եմ ասում, դեռևս 10 թվականներ, թե 9 թվականին Եղակի Վիեննայի գրասենյակում կազմակերպվել էր փոքր Human Dimensions Meeting, հա, մարդկային չափորոշներ, հա, եւ ես այն ժամանակ որ ասեցի, տեղի ունի պուտինիզացիայի process, հա, եւ ես պուտինիզացիայի դեմը պետք է առնել, ես հիշում եմ այն ժամանակ Սկոփելներ, բանը, Օդիրի ժմիգի ղեկավարը, թե ինչի մասին է խոսքը, ես ասեցի հետեւյալի, շատ պարզ, արդյոք կարող ենք մենք լեգիտիմ համարել միջպետական այնպիսի կազմակերպություն, ինչպիսին ԵԱՀԿ-ն է, եթե անդամ պետությունների օրինակի համար 1/4-ում կամ կեսից ավելիում լինեն ոչ լեգիտիմ իշխանություններ։ Դա այդ ժամանակը, եթե հիշում եք, Հայաստանի իշխանությունները Ռուսաստանի, Կիրգիզիայի, Տաջիկստանի, Ուզբեկստանի, Բելարուսի, Ղազախստանի հետ միասին այսպեսի մի հայտարարություն տարածեցին, որ անթույլատրելի է ԺՀՄԳ-ի կողմից դիտորդական առաքելության իրականացումը, որը փորձում են դիտարկել դա որպես ներքին գործերի միջամտություն։ Այսինքն ռուսական դաշնությունը, ռուսական դաշնության իշխանությունը իրապես ինքս տարբեր են, իշխանությունները սկսեցին քաղաքական բոլորովին այլ կուրս վերցնել, օգտագործելով իրենց ազդեցության լծակներից, որոնք են ազդեցության լծակները, դա շատ հայտնի է, բացի իմ նշած էներգետիկ եւ ռազմական գործունեից, նաեւ կոռուպցիոն լծակները, եւ իրար հետ լավ համագործակցում են կոռումպացված ռեժիմներին իրար հետ, եւ անխուսափելի է, որ մենք քաղաքացիական հասարակության մակարդակով չհամագործակցենք, եւ այդ առումով, երբ որ ասում են հակահայկական, թե հակաադրբեջանական, թե կոպրոադրբեջանական կամ պրոհայկական եւ այլն, դա ամենավտանգավոր միտումներն են խարխելելու մարդու իրավունքների կոնցեպցիան։ Եվ հիմնական մտահոգող գործոնները այս պահին պայմանավորված են Ռուսաստանի Դաշնության ղեկավարության քաղաքականությամբ, որովհետև ակնհայտ ագրեսիան Վրաստանի նկատմամբ, Ղրիմի անեքսիան, ագրեսիան, ուրեմն, նույն Ուկրաինայի արևելքում, նաև սպառնալիքները հարևան երկրների մեծ Բալթյան, որոնք արդեն ՆԱՏՕ-ի անդամ են, Եվրոմիության անդամ են, Ղազախստանի, հա, որ արդյոք այդպիսի պետություն կա թե ոչ, այսինքն սրանք միայն քաղաքական ինչ որ շրջանակներում գործոններ չեն, սրանք փոխում են ընդհանուր մտնոլորտը, եւ այդ տեսակից իհարկե արմուտքում կան խնդիրներ, նույն ներգաղթյալների, հա, միգրանտների հետ կապված խնդիրներ, բայց նույնիսկ եմ կարծում, արմուտքը ունի մեխանիզմներ, այսինքն պրոբլեմների լուծման արդեն արդյունավետ մեխանիզմներ, որոնք կարող են դանդաղել ժամանակի տեսակետից, կարող են ձգվել, կարող են
ինչ որ մի բան արդյունավետ չլինի, բայց ինքը անպայման լուծումներ գտնելու է, այսինքն սա միակ գործումն է, որը հնարավոր է եւ լավ օրինակով ցույց է տրված արդեն քանի շաբաթ պատմության փորձությանը դիմացած։ Եվ այս տեսակից իհարկե նույնիսկ եմ կրկնում, մենք այդ հանգամանքներին ուշադրություն չեն կարող չդարձնել։ Իսկ ինչ վերաբերում նույնիսկ կրկնեմ այդ հակահայկական եւ այլն եւ այլն, գիտեք, Եվրոպական դատարանի որոշումների հետ կապված մենք դիմումներ, երբ որ ներկայացնում ենք, ունենք նաև այդպիսի նախադեպեր, որը վերաբերում է զինվորական գործերով։ Ստեփանակերտում Սյունիքի մազի առաջացյանի դատարանի կողմից նիստերի, արտագնա նիստերի իրականացումը, որը մենք գտնում ենք, դա իրավունքի խախտում։ Հիմա առաջացյալից ի՞նչ հակա հայնասիրական, չգիտեմ, հակապետական եւ այլն։ Խնդիրը կարող է նրանում, որ նույն ձևով մենք ասում ենք, եթե դուք միտեղ խախտում եք սկզբունքը, ապա ինքը շատ ավելի ծանր հետևանքներ ունի։ Դուք դատարական նիստեր անցկացեք Գորիսում, Սիսանում, Կապանում։ Այդ նույն ձևով դրանց անցկացեք ուրեմն Արմավիրում, եթե Ստեփանակերտում անցեք կասնում Ռուսաստանի կամ Գլենդելում անցկացրեք։ Հայկական դատարանը վերցրեք, տարիք ընդեղ ընդհանրենք դատ անցկացրեք։ Հայ ամերիկյան դատարանին ասեք, թե մեկ բան անի։ Իսկ այստեղ շատ ավելի կարևոր է, որպեսզի դու, եթե ուզում ես իրապես գրագետ եւ իրավական տեսակիրագետ, դու պետք է հզորացնես Լեռնային Ղարաբաղի պետական ինստիտուտները։ Իսկ դրանով արդյոք նպաստում ես պետական ինստիտուտների կայացմանը, ոչ իհարկե։ Այսինքն դու խախտում ես միտեղ իրավունքի սկզբունքը, որը իր հերթին ավելի շատ խնդիրներ է առաջացնում քեզ համար, կապված արդեն այն միջազգային կառույցներին, որտեղ դու հայտարարես որոնի այլ բանի մասին։ Կամ ուրեմն դու չես մտնում, ու միջած ասեմ, դա էլ է տարբերակ։ Հայաստանի Հանրապետությունը հայտարարել, որ ինքը այլևս դուրս է գալիս բոլոր միջազգային կառույցներից, ինքը ինքնուրույն է, ոնց որ, չգիտեմ, չնայած նույնիսկ Հյուսիսային Կորեան կամ Իրանը այնուհետև մակից դուրս են եկել, որտեղ չկա այդպիսի բան։ Ինչքան որ դու ինտեգրվում ես միջազգային խաղի կանոններին, ինքան դու զարգացման հնարավորություններ ունես, բայց այդ ընթացքում դու պետք է կարողանաս խաղի կանոններ պահպանես, չէ՞։ Այսինքն գրագետ լինես ոչ թե ձև տալու համար, այլ բովանդակային տեսակետից։ Եվ այդ առումով իհարկե մենք այդ բանաձևերի եւ այլն հետ կապված հարցը, եթե տեսնենք ու տեսնենք, որ կա իրավունքի խախտման սպառնալիք, դրանով կզբաղվենք։ Բայց եթե իրավունքի խախտման սպառնալիք չկա, ինձ համար այս պահին կներեք, շատ ավելի վտանգավոր սպառնալիք է հանդիսանում հենց Ադրբեջանում իրավապաշտպանների նկատմամբ հետապնդումն է, որտեղ ես գործընկերներս, որոնց հետ մենք զբաղվում ենք խաղաղության կառուցման, երկխոսության, իրավունքների պաշտպանության, բանտարկված են, չէ՞, վերջին հաշվով։ Իսկ դա իրապես մեծապես բացասական է ազդում իրավապաշտպան գործունեության արդյունավետության վրա։ Հիմա թե Ալիևյան, թե Սերժի, թե Պուտինի իշխանությունները վտանգ կտեսնեն իրավապաշտպանը, դա արդեն այլ հարց է։ Բայց մենք տեսնում ենք, որ իրավապաշտպան գործունեության կամ քաղաքացիական նախաձեռնությունների ակտիվությունների սահմանափակումները ինչին են հանգեցնում, որը պատմական արդեն նացիստական Գերմանիայի փորձով արդեն հիմնավորված է, որ դա ինքը սպառնալիք է նաև հարևան պետությունների նկատմամբ եւ ժողովրդների նկատմամբ եւ քաղաքացիների նկատմամբ։ Գիտեմ, Նոբելյան խաղաղության մրցանակներից մեկի դափնեկիրը շատ հետաքրքիր ակենտրոնական Ամերիկայի երկրներից մեկի նախագահը նախկին շատ հետաքրքիր մի ձևակերպումներ է տվել, որ այն իշխանությունը, որը վատ է վերաբերվում իր քաղաքացիներին, չի կարող լավ վերաբերվել հարևան երկրի քաղաքացիներին։ Այսինքն, սա նոր ձևակերպումներ, նորովից ձևակերպումներ այն դասերի, որը Եվրոպայում եղել էր երկրորդ համաշխարհային պատերազմից առաջ նախորդած ժամանակական ընթացքում, եւ դա երկրորդ համաշխարհային պատերազմը հենց այդ նման վատ վերաբերմունքի դասեւորման, հա, բանը հանդիսացավ, արտահայտման ձևը հանդիսացավ։ Բայց մենք հերթական անգամ անընդհատ ոնց որ թե որոշ պետություններ կամ որոշ երկրներ ընկղվում են նույն, հա, փոսը, որից դուրս գալը իհարկե պահանջում է ցավոք սրտի մարդկային զոհեր, իսկ մենք չենք ուզում այդ մարդկային զոհերը ունենանք։ Բարոսակունց, Հայաստանի մարդու իրավունքների վիճակը ինչպես կգնահատեք, եթե ձեր կարծիքով դե խնդիրները բոլորս լեսնում ենք, ինչ կա հատկապես վերջերս ահավոր վիճակ էր, ինչպես եք պատկերացնում ձեր գործունեությունը եւ ինչպես պիտի դա բարելավի ամեն դեպքում միայն իրավապաշտպան գործունեությունը, ոնց որ թե քիչ է իրավապաշտպան կառույցների, ինչպես եք պատկերացնում այդ հարցի լուծումը։
Հարցը այսպես ձևակերպեմ, այս հույս ունեք, որ այս իշխանությունները այդ հարցը կլուծեն, թե գնալով կվիճակը կվատանա։ Նախ առաջերտին Ալբեր Կամյուն շատ հետաքրքիր մի ձևակերպ մեր տվել։ Աշխարհում ամենից դժվարը վկայություն տալն է մարդու արժանապատվության նկատմամբ ոտնձգության մասին։ Եվ իդեպ նաև շատ դեպքում նույնիսկ վտանգավոր։ Իրավապաշտպան գործունեության նվազագույնը դա վկայություն տալն է։ Վկայություն տալը, այսինքն փաստեր հավաքել, ամրագրել իրավիճակը։ Դա դոկումենտալ, վավերագրական նշանակություն չունի միայն։ Չնայած դա իր հերթին ունի շատ կարևոր նշանակություն արձանագրելու համար, հա, վավերագրական։ Բայց ինքը արխիվային միայն նշանակություն չունի։ Ինքը դա այն ջերմաչափն է, որով դու օրգանիզմի ջերմաշճանը մշտապես հետևում ես։ Դա նվազագույնն է, որ պետք է արվել։ Ես համաձայն եմ, որ բայց այնս ավել պետք է ինչ-որ գործողություններ կատարել, չէ՞, որ օրգանիզմի ջերմությունը իջնի, որովհետև նա չի կարող անդադար քրոնիկ թոքաբորբի կամ, չգիտեմ, թոքախտի կամ այլ հիվանդությունների մեջ կընդգրվի։ Հաջորդ խնդիրը դա պահանջներն են։ Մենք ոչ միայն պետք է արձանագրենք, այլ նաև պահանջներ ներկայացնենք։ Դա էլ նոր հեծանիվ մենք չենք հնարելու, այն ինչ որ ես ասեցի, այդ նույն գործողությունների շարունակումն է։ Ուղղակի պետք է հասկանալ ամեն մի կոնկրետ իրավիճակում անհրաժեշտ գործողությունը կատարել, ոչ թե վիրտուալ, ինչ որ տեսական գործողություն, այլ կոնկրետ թիրախավորված գործողություն։ Վավերագրերի հիման վրա, փաստերի հիման վրա պահանջները պետք է ներկայացնել այն ժամանակ, երբ որ այդ պահանջների կատարման համապատասխան ժամանակը եկել է։ Հիմա Հայաստանի Հանրապետությունը, իշխանությունը նկատի ունեմ, Եվրոմիության հետ բանակցությունների մեջ է նոր համաձայնագրի կնքման ուղղությամբ։ Ինչն է դրա կարևոր նշանակությունը։ Իշխանությունը ֆինանսական ներդրումների մեծ կարիք ունի, շատ մեծ, հաշվի առնելով այն տնտեսական տենդենսները, որ նաև սպասվում են առաջ կատարում։ Մենք չպետք է թույլ տանք, որպեսզի ֆինանսավորումը առանց գործողության փոփոխություն կատարելու լինի։ Պետք է հասնենք մեր նպատակը, այսինքն մարդու իրավունքների բնակարում քաղ բանտարկյալներ, խոշտանգումներ, ուրեմն հոգեբուժարաններ, քրեակատարական հիմնարկներ, հա, այսինքն այն խոցելի, ամենի խոցելի խմբը, LGBT համայնքի, կրոնական ազատություններ եւ այլն, այսրանք այն թիրախային հակախտրականության մասին օրենսության ընդունումը, հա, ոչ թե ձևական, այլ իրական բովանդակային, այսինքն կան խնդիրների մի ամբողջ շարք, հիերարխիա, ասենց ասենք, որոնք հիերարխիա ոչ թե որ մեկը ավելի կարևոր է մյուսը, պակաս կա, ոչ, կա առաջնահերթություններ, հա, առանց որոնց ուղղությամբ քայլեր կատարելու մեր մտածումը տվյալն է, չպետք է, երբ որ տեսնենք այդ ջերմաչափը իջնում է, խնդրեմ, կարող եք համապատասխան չափով ֆինանսական ակնկալում ունենալ, բայց ինքնանպատակ, որպեսզի ֆինանսավորումը ստանալ կոռուպցիոն այդ շահերին կամ ագահությանը հաղորդալու, դա չի լինելու։ Այսինքն առաջին անգամ նաև պետք է արձանագրել, Եվրոմիությունը բաց է պահել իրապես Հայաստանի համար պատուհանը, չի փակած, այսինքն ես Եվրոմիություն ասածը նկատում եմ քաղաքակրթական այն միջավայրը, որտեղ պետք է լինի Հայաստանի Հանրապետությունը, ոչ թե անդամության տեսակետից, խնդիրը անդամության մասին չի, խնդիրը վիճակի առումով է, բայց Հայաստանի իշխանությունը, եթե ուզում ամտի, պետք է մտնի ոչ թե այս աղբով, որը ունի, այլ մաքրի, այսինքն լուրջ հակահամաճարակային և սանիտարական մաքրման լուրջ աշխատանքներ են պետք, դա վերաբերում է ոչ միայն իշխանությանը, որտեղ դրա վրա հույս դնել չի կարելի, այլ վերաբերում է մեզ քաղաքացին, և ես առումով մեր խնդիրն է իրապես քաղաքացիներին հասցնել իրազեկել այն, ինչ որ մենք անում ենք, թե ինչով կայանում մեր նշանակը, որտեղ մենք տեսեք, բացի այս նման տիպի հանդիպումներից, հանրային լայն լսարան ունեցող
լրատվական միջոցները մուտք չունենք։ Այն ինչի մասին որ խոսում ենք, դա պետք է արտահայտվի այնտեղ։ Եվ դրա համար, երբ որ խոսում ենք խոսքի ազատության մասին, ես չեմ կարող ասել, որ խոսքի ազատությունը Հայաստանում ապահովված է, քանի դեռ հանրային հեռուստանկյուսին, որը մեր հարկատուների ֆինանսավորման հաշվին է գործում, այնտեղ բազմազանությունը մտքերի, ոչ միայն մեր, այլ ընդհանրապես բազմազանությունը տեսակետների չի ապահովված։ Դա առաջին կարևոր խնդիրներից մեկը չի հանդիսանում։ Իհարկե հանդիսանում, ես ես վստահեցնում եմ մեկ ամիս հանրային հեռուստաընկերությունը, երբ որ ապահովի բազմազանություն, Հայաստանում վիճակը կփոխվի։ Եվ դրա համար ամերիկյան նախագահներից մեկին, երբ որ հարց են տալիս, դուք ուզում եք ուրեմն իշխանություն, թե իրազեկված քաղաքացիներ, չէ՞, Ջեֆերսոնը, ասում է, իհարկե իրազեկված քաղաքացիներ։ Հանրապետության նախագահը քաղաքացի իրազեկվածությունը շատ ավելի մեծ նշանակություն է տալիս, քան թե իշխանությանը դերին, հա, որպես այդպեսին։ Մեր մոտ այդ շրջված է։ Իշխանությունը փորձում է հնարավորինս չափով անիրազեկության մեջ պայքարել։ Եվ այս տեսակից այդ առաջնահերթ խնդիրների լուծման պարագայում, որը մենք կներկայացնենք իհարկե, եւ կան իհարկե այլ։ Միայն այդ դեպքում ուրեմն դա է մեր անելիքը։ Որ եւ պետք է ասեմ, որ չնայած այս անմխիթար վիճակին, եթե 2015 թվականին հետ է հայացք նետենք, եւ ոչ միայն 15-ին, այլ նույնիսկ 14-ին էլ որոշակի տեսնենք, զարմանալի է, հա, կիբեռնետիկական ազիվի հասկացություն կա, խնդրի առաջացման հետ նաեւ առաջանում են, ծագում են խնդրի լուսման հնարավորությունները։ 13 թվականից հետո քաղաքացիական նախաձեռնությունների ստեղծագործականությունը շատ ավելի մեծացավ նույնիսկ։ Ներ համայնքային ուղևորափոխադրումների այդ ակցիան, որը ամբողջ քաղաքը հեղեղվեց եւ նաեւ մնացած քաղաքներում էլ որոշակի շարժ կար։ Մարտադիր կենսաթոշակային, հա, թոշակայինի հետ կապված, էլեկտրիկ Երևանին դեռ արդեն նշեցինք, էկոլոգիական եւ ամենա ինձ համար ցնցողը դա անցած տարի այդ թղթե տանկով շրջագայություններ քաղաքի կենտրոնում եւ ազգային անվտանգության ծառայության շենքի խոյահարումը եւ անակնկալ են եկել, թե թղթի տանկով խոյահարելը ո՞րն է։ Դա ի՞նչ անել դրա հետ, հա։ Եվ այսինքն ես ուզում եմ ասեմ նաեւ հետեւյալը, որ այդ նախաձեռնությունների թեկուզ թվում է, թե ժամ հատվածային բնույթին, բայց իրենք զարգացնում են հանրային ընկալումները, մտածում եւ այդ դրանց դեպքերի մասին պետք է բարձրաճ իրազեկվի, որտեղ այս հոգեբանական ներպարփակվածությունը ամենամեծ օգուտն է ավտորիտար իշխանությանը, որպեսզի մարդկանց միտքը թռիչներ չունենա, հոգեբանությունը լինի կառավարելի, հա, այսպես։ Մեր անելիքներն այդ դա է՝ իրազեկել, լուսաբանել, ներկայացնել, օրինակներ ցույց տալ։ Որտեղ մեզ համար կարևոր է նաև դու ի՞նչ օրինակ ես ցույց տալիս քո կենսակերպով, քո մոտեցումներով եւ այլն, եւ հանրային օրինակ, ոչ թե բանը ինկուբատորային օրինակ, հա, որ ասենք թե ինչ որ մոդել ես մշակում լաբորատոր պայմաններում եւ ասում ես ստեղծես, ոչ, դու պետք է ցույց տաս այդ օրինակի նմուշի գործողությունը, գործելա, որ դա աշխատող է, եւ դա դատական process-ի հետ կապված, դա ունի այդ, որ ասենք դատական նախադեպ իմաստը հենց դա է։ Մենք մոտ դեռևս այդ դատական նախադեպը չի աշխատում, ցավոք սրտի, հա, որտեղ կարող է նույն որը փաստի նույն հանգամանքների հիման վրա դատան մեկ որոշում կարծես, մեկ այլ նույն հանգամանքների, մեկ այլ դատան կայացնի տարամագծային հակառակ որոշում, այսինքն մենք ունենք նաև այդտեղ խնդիրներ։ Մենք արդեն հաղորդումներ տվեցինք գեներալ Մամվել Գրիգորյանի նկատմամբ, այսօր արդեն փոստով ուղարկել ենք, այս միասին քաղաքում այդ խայտարակ ծեցի հետ կապված, որը լրատվական միջոցներով գրվում էլի, մի մտածեք, թե մենք հույս ունենք, որ քրեական գործը, ինչպես ասենք, թե Սաշիկ Սարգսյանի հետ կապված, դարձեն ազգային ժողովի էթիկական էթիկայի հանձնաժողովին, արդեն Շուշան Պետրոսյանի հետ արտահայտության հետ կապված ուղղ, պետք է ներկայացնել այդ օրինակները, արդյունքները կարևոր չի այս պայմանը, ոչ թե կարևոր չի, այլ արդյունքները կարող են եւ բացասական լինել, բայց անպատժելիության եւ ցինիզմի անձեռմխելությունը պետք է հաղթահարվի։ Եվ հասարակական ընկալումներով ոչ մեկը, որը հանցագործություն է կատարում կամ հանցագործության մեջ կասկածվում է, չպետք է լինի անձեռմխելի։ Մենք ժամանակին, երբ որ
Պաշտպանության նախարարության կողմից տեղեկատվության չտարամադրման հետ կապված դատական հայց ներկայացրեցինք, դե գիտեք, դա սուրբ կողեր չէ համարվում պաշտպանության նախարարությունը, ոչ կարելի է։ Բայց ձեզ վստահեցնում եմ, որ հիմա պաշտպանության նախարարության առանձին ստորաբաժանումների հետ լուրջ համագործակցություն կա։ Չենք ասում մենք գոհ ենք, բայց այն ընկալումը, որ մենք չէ թշնամիներ ենք կամ հակառակորդներ, արդեն վերացավ հենց նույն պաշտպանության նախարարության ծառայողների հետ։ Առայժմ մեզ չի հաջողվում ոստիկանության հետ, որտեղ ոստիկանությունը ինքը անմիջական գործող մահակն է, հա, օպերատիվ գործող գործիքն է, եւ ինքը իրան պահում են այդ շրջանակների մեջ։ Մի մտածեք, որ իրապես այնտեղ չկա ձգտում ներսում, այնպես չի, որ բոլորը միայեղ ջուր, հա, այսպես միապի աչքան եւ այլն, չէ, իրապես կան այնտեղ էլ ներքին ռեսուրսներ, բայց որպես անմիջական գործողության մահակ, օպերատիվ գործողության մահակ, դերերը սահմանափակում են եւ հնարություն չեն տալիս, որ դա քաղաքական որոշում է, պարզեմ ասում։ Ունենք սոցապնախարարության հետ բավական, հա, ասենք թե նույն ծերանոցների հետ կապված, եւ տեսնում ենք, որ կան, բայց դրանք ֆրագմենտար են, այս ամբողջ խնդիրը, որ մենք չենք կարող բավարարվել ֆրագմենտար առանցին, որտեղ դրանք ունեն միշտ սահմանափակվածություն այն քաղաքական իրավիճակում, անպատասխանատվություն կամ պատասխանատվության բացակայությամբ, որ մինչև այդ գիտենք, որ այդտեղ հաստնելուց հետո չես կարող առաջ գնալ, հա, բայց այնուամենայնիվ դա պետք է ցույց տալ այդ օրինակները, այսինքն գործիքները բազմազան են ցույց տալու հնարավորությունը օրինակների այդ նախադեպերի ստեղծման միջոցով, որտեղ այնուամենայնիվ սա մեր երկիրն է։ Հաջորդ խնդիրը, իհարկե, դա մենք չենք կարող այդտեղ ցավոք սրտի կամ չգիտեմ ընդհանրապես նման հարց տնել, իհարկե քաղաքական համապատասխան միջավայրի ձևավորումն է, հա, բայց կարծում եմ, որ մենք հանրային օրակարգը պետք է այնպես ձևավորենք այդ իմ նշած ճանապարհներով, որ անկախ նայես թե ով էլ կգա, ով էլ ինչ, սա է ապրանքը, որը քաղաքացիական հասարակություն առաջարկում է, իշխանություն կլինես, քաղաքական ուժ կլինես եւ այլն, միջազգային կառույցներ, նայեք, այսինքն այստեղ կա որոշակի այդ միասնական օրակարգի, մի այդ ամբողջ պատկերի, հա, այդ լավաշի ձևավորման խնդիրը բովանդակային ըստ առաջնահերթությունների, որը պետք է հանրությունը ներկայացնի եւ տերեխնի, ոչ թե մասնատի։ Իհարկե ես պատկերացնում եմ, որ իշխանությունը այս Սերժ Սարգսյանի վարչակազմը հանրաքվեից հետո լեգիտիմացնելու բավական լուրջ խնդրեմ ունի։ Ես մի անգամ մի առիթով ասել եմ, որ մենք սահմանադրական ճգնաժամի մեջ ենք հայտնվելու, եւ առաջին ճգնաժամի արտահայտությունը եղավ մարդու իրավունքների պաշտպանի հրաժարականը։ Այսինքն սահմանադրական մարմինը, որը անձեռմխելիություն նույն մակարդակ ունի, ինչպես ազգային ժողովի պատգամավորը եւ նախագահը, ինքը պաշտպանված չի։ Եթե ոչ սա, ապա այլ ի՞նչ խնդիրն է, որը կարա հիմնավորի ճգնաժամի գույցը նոր սահմանադրությունից այսպես կոչված ընդունվելուց հետո, հա, այսինքն մենք ունենք խնդիրներ, մենք ունենք հնարավորությունների ինչ որ տեսլական եւ նաեւ իրական հնարավորություններ, եւ այս հնարավորությունների ընդլայնման միջոցով այդ խնդիրների վրա ազդեցության ազդեցությունը որ ճանապարհն է, որը մենք պետք է դա 1 տարով, 1 ամսով եւ ըստ քաղաքական նպատակահարմարության չի կարող լինել, ճիշտ էլ չի, որ լինի նպատակը։ Մենք ավելի շատ երկար ենք ապրելու, քան թե ընդհանրենք իշխանության գոյության ժամկետն է եւ այլն, ամենաերկարատիվ իշխանությունն էլ նույնիսկ չէր կարա, հա, այդ ամեն ինչին դիմագրավի, բայց մենք եթե այսպես շառնակում ենք պոտենցիալ, կառույցներ, հա, կարողություններ վերջնաշով, գերագիտություն, իրազեկվացություն եւ այլն, սա է հիմնական, ոչ մեխանիզմ չկա։ Լավ, շնորհակալություն, պարոն Սակունց, որ ընդունեցիք մեր հրավերը, շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Շնորհակալություն հրավերի համար, ազատ խոսքում։